ամենաշատ քննարկվող երկուներով հարցը Facebook-յան մեր էջում ինչ ձև տեղաշարժվել սեդանով թե ամենագնացով ճանապարհները ո՞նց են հնարավոր է տեղ հասնել թե ոչ ասեմ M6 2016 թվականից սկսվել են աշխատանքները Մայրուղու բայց դեռ ավարտին չեն մոտեցվել 50 կիլոմետրը այստեղից ձգվող ամենադժվար հատվածն է Սողանքներ, ջրագծեր, տեսեք ոնց են կառուցում։ Եվ մեր գերխնդիրը օգնել աշխատակիցներին։ Տիգրանը հասնում է օգնության։ Ուզում եմ հասկանամ ոնց այն աշխատ։ Դակ։ Չեմ գտնում։ Սա ոնց է անում։ Դզում է։ Պտտվեք։ Հետո էլ ասում ենք խի արագ չեն աշխատում, խի չեն վերանորոգում, դժվար է, ես ձեզ ասեմ դժվար է սիրելի հեռուստադիտող, բայց խոստացել են մեկ տարվա ընթացքում մոտեցնեն տրամաբանական ավարտին և կունենանք հայելուպես ասֆալտներ։ Եվ դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, եթերում է Face Control-ը, եկել ենք կրկին Լորվա Մարս։ Այս անգամ բացահայտելու ենք չբացահայտվածը Ալավերդուց և Դաշիրից։ Ալավերդիի ձեր կլասիկ տուրը առաջարկում ենք սկսել Միկոյան թանգարանից։ Միկ 21-ը վնասված է, չբարձրանալ։ Դե չենք բարձրանա, բայց փորձենք ուսումնասիրել։ Ու մետաղը չի ժանգոտվել։ Թևերն են, անվադողերը, մինչ սովետի փլուզումը Վրաստանից մասնագետներ են պարբերաբար եկել և ամեն տարի ռեստավրացիայի ենթարկել, մաքրել, ներկել, սովետի փլուզումից հետո դադարել են այստեղ գալը, բայց հիմա էլ Ալավերդու քաղաքապետարանը պարբերաբար սեփական ուժերով մասնագետներ է ուղարկում, ովքեր գալիս են և խնամում ինքնաթիռը։ Մոտենանք ստենդին, բարի գալուստ Միկոյան եղբայրների թանգարան, ինֆորմացիան հայերեն, անգլերեն և ռուսերեն տարբերակով ուշադրություն դարձնենք վերջին կետին։ Խստիվ արգելվում է բարձրանալ, կախվել կամ քայլել Միկ 21-ի վրայով։ Ինքնաթիռը թանգարանային նմուշ է և հանդիսանում է պետության սեփականությունը։ Սահմանված կարգը խախտողները կենթարկվեն պատասխանատվության։ Առաջանանք, որովհետև թանգարանի տնորենը մեզ խոստացել է, որ մենք կարող ենք տեսնել նաև Միկոյանի սեփական օգտագործման մեքենան, որ իրեն ծառայել է 30 տարի։ Տարածքը շքեղ է, գեղեցիկ և ամենակարևորը մաքուր։ Զիմ Զավոտ իմինի Մոլոտովը դեռ ոչ մի հեռուստաընկերության չի հաջողվել այս ապակիներից ներս մտնել։ Մենք արեցինք դա, Արտյոմից արավական մեքենան է, տեսեք։ Շատ կուզենա եղեկին նստեի, բայց չի բացվում։ Բայց կարելի է մտնել ներս։ Այն ժամանակվա հարմարությունները, տեսեք։ Ղեկը։ Ռադիոընդունիչ, ժամ, պատկերացնում եք, մեքենան 30 տարի ծառայել է։
Եվ հիմա այն գտնվում է Ալավերդիում, Ռուսաստանից բերվել է եւ նվիրել են Թանգարանին։ Գույնը սև, գաբարիտները լավը, անվադողերը։ Ու Պաստորեն, ես այն երջանիկներից մեկն եմ, ով ձեռք տվեց, շոշափեց ու տեսավ։ Գնանք Թանգարան։ Սա այն լեգենդար Մինկ 15-ն է, ստեղծված 50-ականներին, կորեական պատերազմում հաղթանակած։ Իմիջ այլից, որ պետությունը ուզում էր պատերազմեր, ունենում էր սա և հաղթանակը պատրաստ է։ Լավ է, որ ինֆորմացիան եռալեզու է, այսինքն կա և հայերեն, և անգլերեն, և ռուսերեն տարբերակներով։ Ֆոտոստենդն է, ֆոտովոլը, չի թույլատրվում լուսանկարել բարեկամների, ընկերների, ծանոթների հետ է։ Մինկ 15-ի հետաքրքիր փաստեր կարող եք գտնել այստեղ։ Տեսեք համազգեստը, Զոյա Իվանովնան կինը, ազգությամբ ռուս էր, նա իր ձեռքով է կարել սա, ուսադիրները, գեներալ լեյտենանտի, սա պաստորեն վաղ ժամանակաշրջանի համազգեստ է, որովհետև Միկոյանը գեներալ գնդապետ էր։ Իսկ սա Մոսկվայի ավիացիոն գործարանից է բերվել, Օթաչուի համազգեստ է։ Ստանդարտ ճանապարհորդությունից մի փոքր դուրս գալ, հա, փորձենք միասին։ Ալավերդին այդ հնարավորությունը տալիս է, գեղեցիկ քարայր է, զգացեք հայկական կոլորիտ։ Ու բարև ձեզ, կարելի է սար, դու կարում ես սենց բան անես։ Հնուց եկած մեր հայկական սանդերքն է, բուրդը սրանով գզել են, այ ըռնեք մեր կանանց ներվերին։ Առաջացանք, ծանոթ տեղանք է։ Հիշում եք, մենք մեր հաղորդումների ժամանակ ձեզ ներկայացրեցինք Սանահինի կամուրջը։ Ճիշտ է, բազալտապատ չի, բայց փոքրիկ տարբերակը գտնվում է Քարայրում։ Տնօրենը մեզ խոստացա, որ մի քանի օրից այստեղ լողալու են ձուկիկներ, լինելու է վտար, կարող եք գալ և ձեր երեք ցանկությունները իրականացնել։ Ալավերդին ինձ երեսա տալիս։ Եվ այսպես սկսենք ավանդական լորվա եղու ջիլից։ Գիտեք ինչով է պատրաստվում։ Այսա ջիլ տեսակի պանիրն է։ Ու դե արագացրու։ Դե ես պետք առագացնում, որտև եթե սենց շարնակվի, ինքը դեռ երկար երես կարնի։ Փորձենք, գիտեք, տաք է, որովհետև այն մատուցվում է ացուխով կամ փայտով, ծամոնի էֆեկտ է թողնում, մաստակի, զգացվում է կատնային հատվածը, դա երևի ռեժանից է, ինքը սկզբից տաք է, հետո կամաց-կամաց, որ ծամում ես, բերանի մեջ սառում է ու դառնում է ասենց ինչ-որ ամբողջական մասի։ Հաջորդը ինչ ունենք, միս, սիսեր և սպիտակ գինու սոուս։ Ես սիսեր սիրում եմ, շատ առողջարը խորհուրդ եմ տալիս, սիսեր լավ եփված է, գինու համ չզգացի։ Այստեղ կա գինու, համային սինթեզը շատ լավն է։ Ինչպես կասեր Յակուբովիչը,
Я поздравляю. У вас сектор приз. Ինչ ենք շահել, բանջարեղեն, միս, փորձենք, հոպ, սպիտակ սոուս, միսը գերազանց եփված է, հալչում է ատամների սարանքում, ու գիտեք ինչից է, որովհետև այս փոքրիկ կճուճը իջեցրել են թոնիր, կարող եք փակել, որպեսզի տաք մնա, իսկ ես ձեզ խորհուրդ եմ տալիս, անպայման եկեք Ալավերդի, որովհետև մեն ձեր քարանձավում ոչ միայն համեղ է, այլ նաև հետաքրքիր։ Ժամը 19-ն է, ես առաջարկում եմ, որ հենց այս ժամանակահատվածում գաք զառնի պառնի, Կայան բերդն է, հլը, հլը, այս տեսարանի համար արժե ապրել ու շրջագայել, անկեղծ։ Արիսպները ինչ կեղեցիք են։ Հայտաչանջ դարպասներ են։ Մտանք ներս, ինվորմացիոն ստենդ, զառնի պառնի քարայրա ամրոցային համալիրը առաջ և հիմա, then and now, then now, then now, առաջ, հիմա, առաջ և հիմա, գեղեցիկ է կաղափարը։ Crossfit, մի քանի կիլո կնի հարեք, միջև վերջ բարձրանակ, ոպա, ոհոհո, զառնի պառնի, ձայնը տեսնում եք ոնց է արձագանքում, զառնի պառնի, 10-ից 13-րդ դար էր, զառնի էր, պառնի էր և ծակ էր, կարող ենք մտնել զառնի էր, կարող ենք մտնել պառնի էր, իսկ ծակ էր այդպես հնարավոր չի, իսկ լորվա բարբարով էր նշանակում է անձավ, իսկ ձավ, դուք արդեն ծանոթ եք մեր հաղորդումներից, նշանակում է անցք, մենք գտնվում ենք զառնի երում, երբ մտեք ներս ձեր ձախակողմյան հատվածում կհայտնաբերեք այսպիսի հնություններ, հավաքվել են 10 տարիների ընթացքում լորվա և տաուշի մարզերից, տրեխներն են հայկական, գործիքներ, ինչ գործիքներ են, գերանի, կեղև, մակրելու գործիք, ուվ, պարզա, ծակատ, ձիյու ոտնակապ, տեսեք, ոպ, այստեղ նույնիսկ երազանքներն են իրականություն դարնում, տեսեք, ջրերը կաթացել են միշտ, դեր էն ժամանակվանից, ձայնը լսում եք,
Ես զայնա եւ ես տեսարանը քեզ ենթարկում է էքստազի։ Չգիտեմ կհավատաք թե չէ, բայց իսկապես կա էներգետիկա, հաստատ կա, ես չեմ խոսում։ Եվ պարնիերը, եվ ծակերը, առաջարկում եմ ինքներդ գաք, տեսնեք, զննեք ու զմայլվեք, իսկ դուրս գալուց չմոռանաք անջատել լույսերը։ Հորը կամաց-կամաց մտնեց և մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Մենք շարժվում ենք հաղպատ։ Մեր հյուրանոցը գտնվում է այնտեղ։ Գայամն է։ Մենք գալիս ենք։ Երաշտությունը արդեն տրամադրում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լորի Գայանի հյուրանո։ Մերսի։ Համեցիք։ Սա նշանակում է լույսը նոր-նոր բացվել է, նախաճաշ, բայց ես կասեի հարսանիքի սեղան, տեսեք ինչ առատություն է սեղանին, քաղցրավենիք, մրգեղեն, տակ, կաթնայինը, և ես ամենը ձերք է բերվում գյուղացուց, առաջին ձերքից, և մատուցվում է այցելուներին, բարի լույսը բարի առավոտ, դուք ուշադրություն դարձրեցիք, ոնց եմ սիրում լորվա առավոտները, սենյակս շատ լավն է, արի, ահա եվ իմ լյուքսը, սա նախամուտքն է, կաշվից պապուկ կահույք, փոքրիք սեղան, սառնարան, պլազմա, իտես ես ինչ ունեմ, աշխատասենյակ, ինձ ես էստեղ կայացնում կարևոր որոշումներ։ Թող օդափոխվի։ Եվ ահա իմ ննջասենյակը։ Տեսեք սրպիչները, կարքին, սարքին, սպիտակեղեն, մի անգամյան օգտագործման հողաթափեր, պլազմա, կամոտ, պահարան։ Եվ իմ հանգստի սենյակը, այո հանգստի սենյակը, որովհետև սան հանգություն ես հանգստանում։ Դուռը տեսեք, ապակուց, այստեղ կան խնամքի պարագաներ, բիդե,
Իսկ սա Երևանից իմ ձեռք բերած լավ ընկերն է։ Օբա։ Հոգնած էի երեկ։ Եկա ու լիցքաթափվեցի։ Իսկ ջուրը աչից, ծախից, կողքից, ներքևից։ Հիմա առույգ եմ ու պատրաստ եմ ձեզ ներկայացնել Դաշիր քաղաքը։ Այնպես որ շարժվենք։ Privilege took for granted, conquered all your enemies, your prayers were never answered. Will you choose to climb the ladder? Will you just pretend? Ալավերդուց դեպի Դաշիր խորհուրդ եմ տալիս անպայման Օձունի ճանապարհով, որովհետև Օձունից դուրս մոտավորապես 1 կիլոմետրի վրա ներքևից բարձրանալուց ձախ եք անում, գալիս եք ու տեսնում եք այս հրաշքների հրաշքը, Հռոմայերի վանք 12-ից 13-րդ դարեր, բայց նրա մասին հիշատակությունները դեռ 7-րդ դարից է։ Ես համաձայն եմ ձեզ հետ, ճանապարհ չկա, հարմարություններ չկան, ժայռեր, քերծեր, հնարավոր չէ հասնել այնտեղ։ Նու հնարավորը հնարավոր է, բայց դժվարություններ պետք է հաղթահարես։ Բայց այս տեսարանը ձեզ տալիս է ավելին, շատ ավելի։ Եվ բնությունն էլ իր լուման է ներդրել, որպեսզի տեսարանը այսպես ամբողջական դառնա, հուզիչ ու գեղեցիկ։ Շատ գեղեցիկ է։ Օձունից 40-50 կիլոմետր և դուք հայտնվում եք Դաշիրում, արագիլները տեսնում եք, ես ասեմ ձեզ 5, դուք ինձ ասեք 10, ես ձեզ ասեմ 10, դուք ինձ ասեք 20, շատ շատ է, բայց թափերի վրա, որ չվախենա։ Թափերի վրա, չէ մի չէ, բայց որսացիր լավ կադրեր։ Դե կարևորը դա է, գնում ենք դեպի Ջրաշուշանները։ Ես երազում էի այս հանդիպման մասին, Ջրաշուշաններ, լուսավոր լիման և մենք արդեն տարածքում ենք։ Շատ լավ է, որ քաղաքապետարանի նախաձեռնությամբ տարածքում կա աղբաման, սակայն եթե տարածքում մի փոքր շրջես, կտեսնես պլաստիկ շշեր, որոնք սխալ է այստեղ նետելը, սիրելի հեռուստադիտող և տուրիստներ։ Աղբամանը ինձնից գտնվում է մոտավորապես 1, 2, 3, 4, 5, 6, 6 մետրի վրա, իսկ սա սխալ է, որովհետև դրանից կախված է նաև ձեր առողջությունը, պահպանեք ձեր առողջությունը։ Գնանք առաջ։ Սուրբ լիմանի հետ կապված և Ջրաշուշանների հետ կապված կա սիրո մի գեղեցիկ պատմություն,
լեգենդ։ Զույգ է եղել, սիրել են, բայց աղջիկը հայրը դեմ է եղել այդ սիրուն։ Աղջիկը իրեն ետել է լիճը, խեղթվել է և լճում հայտնվել են ջրաշուշաններ։ Ասում են, սիրահար տղաները մինչ այսօր գալիս են Սուրբ Լիման։ Ահա և ինֆորմացիոն ստենդը բարվոք վիճակում է, ջրաշուշանները ունեն կրճատվող տեսակ կարգավիճակը և գրանցված են կարմիր գրքում, ջրաշուշանների ոչ ընչացմանը, նպաստող, ծանկացած գործողություն ենթակա է վարճական տույժի, հհը, օրենսգրքի հոտվածով, 93, ոպ, բայց ես չեմ կարա մոտիկանամ իրաց, տարածքը իդյալական մաքուր է, գեղեցիկ է, պետք է մի փոքր շրջեք ու գտնեք համապատասխան տեղ, որտեղից հնարավոր կլինի տեսնել ջրաշուշաններին։ Ճանապարհները մեզ բերեցին Կարճադոշ։ Այստեղ գտնվում է Կարճադոշի մատուռը, բայց հայկինգի ճանապարհը շատ գեղեցիկ է ու ներվ հանգստացնող։ Աջ, հիմա աջ նայեք, տեսեք ինչ խաղաղություն այստեղ տիրում։ Ետես նայում, էլի նույնը, լեռնահովիտը, դա լեռների հովն է։ Շարժվենք։ Ես ձեզ մոռացա դիմացի տեսարանի մասին ասել, վերևից ինձ խոստացել են հիանալի դիտակետ, ասում են ամբողջ լեռնահովիտը ափիտ մեջ, փորձենք, բարև գեղեցկուհի, Սուրբ Սարգիսն է, կառուցվել է 2007-2008 թվականներին, բայց մինչ ներս մտնելը ես ուզում եմ, որպեսզի դուք սա տեսնեք, լեռնահովիտն է։ Շարժվենք եկեղեցի։ Մաքուր պահենք մեր հայրենիքը, դա մեր ֆեյսն է։ Դարպասներից ներս տարածքը իդյալական մաքուր է, երևում է, որ այստեղ աշխատանքներ տարվում է, խաչքար, լուծումները իմ դուրու գալիս է, գեղեցիկ է։ Մտնենք ներս։ Ասա արել արել էիք էլի, դուրը ինչի եվրո դուր, այդ սիրում փորագրված դուր լիներ։
de Սիրո բարեխոս Սուրբ Սարգիս, գիտեք ինձ դուր է գալիս կամարը, ինձ դուր է գալիս ջահը, ինձ դուր են գալիս պատուհանների զարդանախշերը, և գիտեք ինչն է դուրս գալիս, որ դրսից ինքը սև է, իսկ ներսից թույլ վարդագույն։ Հաջողություն, Սուրբ Սարգիս, կտեսնվենք։ Եվ մեր ճամփորդությունը այլևս պատմություն է։ Մենք ցուցադրեցինք այն ամենը, ինչը հնարավորություն կտա ձեզ ճամփորդել և ստանալ ու վերցնել այդ ամենը Հայաստանից, ու այնքան տպավորություններ կան, որ մարդ ուզում է երգել, արարել, գոռալ, և դա լորվա բնության ազդեցությունն է։ Ովքեր բաց են թողել հաղորդման տեսագրությունը, մեզ փնտրեք համացանցում Instagram, Facebook, YouTube ձեր տրամադրության տակ են, թողեք ձեր հաղորդագրությունները, իսկ այստեղ խոսքերը ավելորդ են, շշուկները նույնպես, լսեք երաժշտությունը.